Անընդհատ ասում էին, որ եթե հարցեր ունեն, եթե ասելու բան ունեն, թող գան հարց ու պատասխանի միջոցով, մենք իրենց բոլոր հարցերին պատասխան կտանք։ Հիմա արտահերթ նիստ է լինելու, ունդիմությունը գնալու է խորհրդարան։ Ինչու այնուամենայնիվ իշխանական խմբակցությունը որոշեց չմասնակցել այդ նիստին և, այսպես ասած, չհանդիպել ընդդիմության հետ։ Նայեք, այս իշխանությունները ամենքեր ուզում են խուսափել իրականության հետ առերեսվելուց և հայանպաստ որևէ քայլ անելուց, որովհետև սարսափած են իրենց կիրթ և կառուցողական գործընկերոջից, որովհետև չեն ուզում նրան ջղայնացնել և չեն ուզում հայանպաստ որևէ քայլ իրականացնել։ Իրականում մենք առաջ ենք քաշել կարմիր գծեր, որոնց պետք է հետևի յուրաքանչյուր իշխանություն։ Եվ այդ կարմիր գծերը պատահական չեն ընտրված, դրանք հիմնված են անկախության հռչակագրի, սահմանադրության, խորհրդարանների ընդունած որոշումների, մասնարարապես 1952 թվականին ընդունված որոշումների, Արցախի ժողովրդի հանրաքվեի հիման վրա, և յուրաքանչյուր իշխանություն, եթե իհարկե սպասարկում է Հայաստանի շահը, ոչ թե թուրք-ադրբեջանական շահը, ապա պարտավոր է հետևել այդ կարմիր գծերին։ Հիմա այսօրվա իշխանության այս պահվածքը և հատկապես այն, որ իշխանության տարբեր ներկայացուցիչներ խուսափում են ասել, որ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, ինչ է ցույց տալիս։ Այս իշխանությունները բազմիցս ապացուցել են, որ իրենք Հայաստանի հետ որևէ առնչություն չունեն, Հայաստանի շահի հետ որևէ առնչություն չունեն։ Այսինքն առաջին անգամ չէ կամ նոր չէ, որ մենք պետք է պատրենք իրենց դիմակը, որովհետև հանրությունը բազմաթիվ առիթներ ունեցել է համոզվելու դրանում, որ նրանք սպասարկում են թուրք-ադրբեջանական շահերը, որովհետև մենք ունեցել ենք նաև դեպք, երբ նրանք չեն ընդունել Շուշիի հռչակագիրը, չեն ընդունել բազմաթիվ հայանպաստ մեր նախաձեռնություններն ու հայտարարություն, անգամ չեն ընդունել Մարաղայի ջարդերի հիշատակի օր սահմանելու իմ նախաձեռնությունը, որովհետև վախեցան, որ կարող է ջղայնացնեն իրենց ադրբեջանցի գործընկերներին։ Սակայն եկել հասել ենք մի այնպիսի հանգրվանի, որ պետք է արդեն գաղափարախոսությունների դաշտում վերջակետ դրվի, և կարելի ասել, որ հունիսի 3-ը արդեն վերջնական տեսակետների ջրբաժանի օր է լինելու, քանի որ նաև հանրության շրջանում որոշակի հատված կա, որ դեռևս կամուկացի մեջ է, միջազգային հանրության մոտ էլ հետաքրքրություններ կան Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունների, այս իշխանությունների վերջնական դիրքորոշումների հետ կապված, ահա այդ վերջակետը դնելու համար էլ մենք հրավիրել ենք արտահերթը, և այդ հայտարարության տեքստը առաջարկում էինք, որպիսի ընդդիմությունը ընդունի։ Սակայն միամիտ պետք չէ լինել նաև հավատալու համար, որ այդ դայլայլող ուսապարկերը, ովքեր շարունակ ասում էին, որ չէին բացառում, որ Արցախը որևէ կարգավիճակով կարող է լինել Ադրբեջանի կազմում, իսկ Նիկոլ Փաշինյանն էլ արդեն բացահայտորեն հայտարարում է ինքնորոշման իրավունքի նշաձողի իջեցման մասին, նրանք կգային և որևէ հայանպաստ քայլ կկատարեին։ Պարզապես ևս մեկ անգամ կրկնում եմ, որ այսպիսով մենք ցանկանում ենք վերջակետ դնել տեսակետների, գաղափարախոսությունների ջրբաժանին։ Տիկին Մանուկյան, ինչ եք կարծում, այնուամենայնիվ իշխանության մեջ այսօր կան մարդիկ, ովքեր չեն կիսում Նիկոլ Փաշինյանի և մյուս բարձր պաշտոնյա անձանց դիրքորոշումը, մասնավորապես Արցախի կարգավիճակի հետ կապված, և այնուամենայնիվ ուզում են լինել այս պայքարի կողքին, ուղղակի չեն կարողանում ինչ-ինչ պատճառներ։ Նախ ես ուզում եմ հավատալ, որ կան այդպիսի մարդիկ։ Երկրորդ հերթին մեր այս ակցիաների ընթացքում նաև որոշակիորեն համոզվեցինք դրանում, որ այսպես ասած ցածր էշելոնի պետական պաշտոնյաների, քաղցարայողների մեջ իրոք կան հայրենասեր մարդիկ, որովհետև այն օրերին, երբ մենք շրջափակում էինք նախարարությունների շենքերը, ի դեպ տարբեր նախարարությունների, ոչ միայն մեկի, բազմաթիվ աշխատակիցներ անգամ այսպիսի ճնշումների և վախի մթնոլորտ ցերմանելու պայմաններում դրոշակներ էին թափահարում, մեզ ձեռքով էին բարևում, նույնիսկ թռուցիկներ ներքևից նետեցին, պնդելով, որ գրելով այդ թռուցիկներում, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այսինքն կան այդպիսի մարդիկ, կան, ի դեպ ասեմ, որ ոստիկանների մեջ էլ շատ կան այդպիսի մարդիկ, որ տեսախցիկներից մի կողմ գալիս մոտենում են, ասում են, երբ է ավարտվելու այս ամեն ինչը, մենք էլ ենք հոգնել, արագացրեք։ Իշխանական
խմբակցությունը։ Իսկ իշխանական խմբակցությունում ես ուզում եմ հավատալ, որ այդպիսի մարդիկ կան, բայց քանի դեռ նրանք մնացել են այնտեղ եւ քանի դեռ որևէ որոշում չեն կայացրել, ապա ես միայն կարող եմ ցավել նրանց համար, որովհետեւ իրենք պարզապես կիսում են այս դավաճանական խմբակի պատասխանատվությունը եւ ես նրանց խորտ կտայի պարզապես չմտնել դրա տակ։ Ինչը կարող է ստիպել, որ իրենք անեն այն հայտարարությունները, որոնք մենք լսում ենք, այսօր մենք տարբեր տեղերով ենք հա տեսնում, թե ոստիկանությունում, թե մյուս համակարգերում, որ ինչպես դուք ասացիք, ճնշումներ կան, արդյոք այդ ճնշումները կան նաև իշխանական խմբակցությունում եւ ինչ որ բաներ իրենց վախեցնում է ավելի համարձակ քայլեր անելու համար։ Գիտեք, սա նաև տեսակի պայքար է, եւ իրենք իրենց տեսակով համախմբվել են միտեղ, իրենց գտել են, եւ այդ տեսակը ադրբեջանցիների թշնամու թուրքերի հետ ճակերտավոր եղբայրություն անող տեսակն է։ Մեր տեսակը հայերն են եւ Հայաստանի շահը չստորադասողները։ Իրենք գտել են իրար, բայց նաև կան այնտեղ մարդիկ, ովքեր մեր տեղեկություններով, որոնց վրա նաև կան ինչ-որ կոմպրոմատներ, ճնշումներ, որովհետև նրանք էլ ունեն հարազատներ, նրանք էլ ունեն պաշտոն զբաղեցնող հարազատներ, եւ այլն, այստեղ նաև անձնական ինչ-որ հարցեր կան, շահեր կան, բայց գիտեք, երբ գալիս է արդեն հասնում է հայրենիքի լինել, չլինելու հարցը, այդ ամենը չպետք է մի կողմ դնել, որովհետև այնպես չի, որ օրինակ մեր պայքարին միացած մյուս մարդկանց վրա ճնշում չկա։ Դուք տեսնում եք, թե ինչ ճնշումներ են գործադրվում, կալանավորումներ են, ձերբակալություններ են, գործեր կարել են եւ այլն, բայց այդ մարդիկ ամեն ինչ դրել են մի կողմ, դուրս են եկել փողոց եւ պատրաստ են նույնիսկ իրենց կյանքը զոհաբերել հանուն հայրենիքի։ Ես հուսով եմ, որ իշխանական թևում գտնվողներն էլ կգտնեն իրենց մեջ այդ համարձակությունը եւ ի վերջո դուրս կգան այդ պատասխանատվությունից, ի վերջո կվերադառնան իրենց հայ արմատներին եւ կմիանան այս ժողովրդական պահանջին։ Դրա համար նաեւ անհրաժեշտ է, որպիսի մեր ծավալները մարդկանց քանակի առումով եւ մեր ակցիաների զանգվածայնությունը մեծանա եւ այդ դեպքում արդեն տեղի կունենա արագ եւ անցնցում իշխանապողություն։ Հետեւաբար ես մեր քաղաքացիներին եւս մեկ անգամ կոչ եմ անում դուրս գալ փողոց, պայքարել, քանի որ մենք կանգնած ենք հայրենիք կորցնելու շեմին, հայրենիք ունենալ չունենալու շեմին, հայ մնալ չմնալու շեմին։ Արդեն վիճակը նետված է եւ այստեղ կրավորական դիրք զբաղեցնելու որևէ տարբերակ, որևէ հնարավորություն արդեն բացառվում է։ Շնորհակալ եմ։